Oknerit, Մարիամ, անաղարդ մնամայն ճախճանուման աղթաղարդի մեջ, որ դժգոհություն բարով է կոչվում։ Դժգոհությունից ես շատ եմ դժգոհ։ Օգնիր ինձ, Մարիամ, և ասեմ ինչով, բարեխոս եղիր իմ և իմ միջև, որ բանն ավարտվի ինքնահաշտությամբ։ Ես խրովել եմ նաև աշխարհից, եկ ու վերստին հաշտեցրու դու մեզ, թե չէ, ես այսպես ապրել չեմ կարող։ Ուզում եմ նայել ինձ ու աշխարհին լիացած ժպտուն ու գոհ աչքերով, հաղթելով և քաղց, և պապակ-փափակ։ Ուզում եմ ապրել անչար ու բարի գմբեթի ճեղքում բուսած տուխտի պես։ Մի բու թարել է իմ զույգ աչքերին, թրցրու նրա, մի ձու սպիտակ ինձ բիբ է դարձել, կորցրու այդ ձում, ճանջեր են նստած ինձ վրա ինպես, ինչպես քունջութը կատնահունցացին, ճանջը քունջութ չէ, հացս չի ոտվում, ճանջով է լցված իմ ներսը նաև, ինչպես վարսանդը խաշխաշի սերմով, խաշխաշ չեմ ուզում, կակաչ դարձրում, ասում են իբր կապույտի վրա չեն նստում ճանջեր, լսում ես, Մարիամ, ինձ ներս ու դրսից կապույտը։